Այսօր եթե մենք գոյություն ունենալու հնարավորություն ունենք, դա ձեր շնորհիվ եւ ձեր նման տղաների շնորհիվ։ Մենք չենք կարող մոռանալ այդ ազնուրած պայքարը, այդ կենաց մահու պատերազմը, այդ հայրենական պատերազմը։ Մենք անելիքներ ունենք, բայց մի բան ուզում եմ վստահեցնել ձեզ, որ մենք չենք կորցրել ամեն ինչ, կամ կորցրած չէ Արցախի ապագան։ Շնորհակալություն եւ խոնարհում եմ ձեր առջեւ եւ համոզված եմ, որ միասին մենք մեր հայրենիքի նկատմամբ ծառայություն անելու մեծ հնարավորություն դեռ ունենք։ Շնորհակալություն բոլորին։